Հայաստանն այսօր շարժվում է շրջանաձև տնտեսության ուղղությամբ պետական քաղաքականությունը զարգացնելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետությունը ՍԵՊԱ-ի շրջանակում ստանձնել է հանձնառություն առաջացնել և կիրառել շրջանաձև տնտեսության սկզբունքներին համահունչ քաղաքականություններ, այդ թվում արտադրողի ընդլայնված պատասխանատվության համակարգի ներդրում, թափոնների կանխարգելման և վերամշակման խթանում, ինչպես նաև կանաչ արտադրության և սպառման խթանման միջոցառումների իրականացում։ Շրջանաձև տնտեսության էկոհամակարգի բոլոր ներկայացուցիչները կարևորում են պետության դերն այս գործընթացում։ Այս փուլում էկոնոմիկայի և շրջակա միջավայրի նախարարությունները մշակում են մի շարք փաստաթղթեր, որտեղ արտացոլված են այս սկզբունքները։ Տնտեսության տեսանկյունից, սակայն, անհրաժեշտ է գործարար համայնքին ցույց տալ այս մոտեցումների հենց բիզնես բաղադրիչը։ Բիզնեսը հենց որ տեսնի հնարավորություն, ինքը կսկսի տեղ մտնել։ Ես կարծում եմ, պետությունը ոչ թե պետք է ընդհանրապես լուծումները տալ վերամշակելու թափոնների, այլ պետք է օգնի այն դեպքում, երբ որ տեսնում է, երբ որ բիզնեսը շարժվում է։